Գեղանկարիչ Էդուարդ Իսաբեկյանի ծննդյան 100-ամյակի նվիրված ցուցահանդեսի բացման ազգային պատկերասրահում հավաքվել էին նրա ընկերները, հարազատները, մշակույթի գործիչները եւ այլք։ Իսկ որմնանկարների այս սրահը բացվել է տարիներ առաջ, երբ Էդուարդ Իսաբեկյանը պատկերասրահի տնօրենն էր։ Ցուցահանդեսում ներառված են նրա գեղանկարչական եւ գրաֆիկական աշխատանքներն, ինչպես ընտանեկան հավաքածուից, այնպես էլ ազգային պատկերասրահի ֆոնդերում պահվող գործերից։ Վերջին տարիների գրաֆիկական շարքը ներկայացված է առանձին սրահում։ Ցուցադրվող աշխատանքների մեծ մասն առաջին անգամ է ներկայացվում լայն հանրությանը, այդ թվում տարիներ շարունակ պատկերասրահի պահոցներում պահված Սայաթ Նովակը տավը։ Այսօր հասարակությունն այդ կտավն ազգային պատկերասրահում մշտապես տեսնելու հնարավորություն ունի։ Պատմագրությանը վերաբերող աշխատանքները, իր դիմանկարները, որոնք կարծում եմ կատարյալ են, շատ կարևոր է իր մեկնաբանությունը այլ մեր մեծերի։ Կարծում եմ, որ այդ իմաստով Սայաթ Նովայի պորտրետը եւ Դերենիկ Դեմիրճյանի իսկապես հետաքրքիր են եւ արժան են, որ այսօր ներառվեն այս ցուցահանդեսում։ Միայն նկարիչ չէր, թեպետ բոլորս էլ գիտենք ինչ զոր արվեստ ուներ Իսաբեկյանը, նաեւ քաղաքացիական իր պահվածքով, հրապարակախոսական իր ունակություններով եւ վերջապես գրիչով, թղթին հանձնելով իր մտքերը, այ կարդակի դիր գիրքը եւ երևի լավագույն մեր այդ ժամանակների արցակի օրինակներից է։ Ինքը ինչ արեց իր կյանքում, շատ մեծ տաղանդով արեց եւ իր նկարչությունները եւ իր գրականությունը, ինչ որ գրեց եւ իր դիր վեպը եւ այն Երևանը, որը պետք է գրեր կիսատ մնաց եւ իր ահռելի ուրեմն ժառանգությունը որպես հայրենասեր։ Էդուարդ Իսաբեկյանը կարևոր ներդրում ունի հայ պատմանկարչության մեջ։ Նկարազարդել է Դերենիկ Դեմիրճյանի «Վարդանանք» և Սերո Խանզատյանի «Մխիթար Սպարապետ» պատմավեպերը, իսկ դիմանկարչության նվաճումներից են «Մոր դիմանկարը» Աքսել Բակունց և «Հորս դիմանկարը» գործերը։ Ունեցել է անհատական ցուցահանդեսներ և Երևանում, և Մոսկվայում։ Իգդիր վեպի հեղինակն է։ Ցուցահանդեսի առիթով հրատարակվել է Էդուարդ Իսաբեկյանի ստեղծագործությունների պատկերագիրքը հայերեն ու անգլերեն ուղեկցող տեքստերով։ Անուշ Ասատրյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն Այսօր։